Պաշտպանության նախկին փոխնախարար Վահրամ Խորխորունու աղմկահորից սպանության գործը դատարանում է, բայց դեռ կազմակերպիչն ու սպանության շարժառիթը բացահայտված չեն։ Գործով երկու անձ մեղադրյալի կարգավիճակ ունի։ 27 տարի առաջ կրկին նույն գործով մեղադրյալներ Սասուն Արուշանյանն ու Հրայր Նարիմանյանը։ Դատանում է սակայն Արուշանյանի մասը, Նարիմանյանը հետախուզվում է։ Խորխորունին սպանվել էր 1998-ի դեկտեմբերի 10-ի երեկոյան Երևանում իր տան շքամուտքում։ Նրա ուղղությամբ 5 կրակոց էր արձակվել, 3-ը դեմքի, 2-ը թիկունքի շրջանում։ Ինչպես էր կազմակերպվել նախկին փոխնախարարի սպանությունը, մանրամասնում է հանրային մեղադրողը։ Սասուն Արուշանյանը 98 թվականի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին պայմանավորվածությունը ձեռք բերել Հրայր Նարիմանյանի հետ, վերջինիս առաջարկելով 10,000 ԱՄՆ գումար Վահրամ Խորխորունու սպանություն իրականացնելու համար։ Հանցանքին ներգրավել է նաև Նարիմանյանի ընկերը Արմեն Առաքելյանը, որին էլ $15,000 է առաջարկվել։ Երեքն էլ Ղարաբաղից են եղել։ Արուշանյանը զբաղեցրել է Պաշտպանության բանակի շտաբային վաշտի հրամանատարի պաշտոնը։ Նախկին փոխնախարարն ըստ մեղադրանքի սպանվել է Արուշանյանին ամրացված Մակարով տեսակի ատրճանակից, իսկ ինքնաշեն խլացուցիչն ու փողը դատախազի խոսքով ձեռք է բերել Նարիմանյանի եղբորից, տեղադրել իր ատրճանակի վրա։ Տեղադրելուց հետո վերջինս փորձարկել է զենքը, պարզել, որ տրամադրված փողը եւ խլացուցիչը բավական չափով չի նվազեցնում ձայնը, որից հետո Արայիկ Նարիմանյանի հետ փորձել են վառոդային լիցքը նվազեցման եղանակով նվազեցնել կրակոցի ձայնը, ինչի համար գնդակը պարկուճից առանձնացնելու եղանակով դադարել են վառոդի մի մասը, որից հետո այն հավաքել են, որի ժամանակ օգտագործված միջոցների հետքերը, այսինքն վնասվածքները գնդակային մասի, արձանագրվել է նաև համապատասխան փորձագետի եզրակացությամբ այն պարկուճներից, որոնք հայտնաբերվել են Վահրամ Խորխորունու սպանության դեպքի վայրում։ Նրանց վրա նույնպես առկա եղել մեխանիկական ներգործության հետքեր։ Դեպքից մեկ օր առաջ ըստ մեղադրանքի Արուշանյանը, Նարիմանյանն ու Առաքելյանը այցելել են Խորխորունու բնակության վայր ուսումնասիրել տարածքը։ Հաջորդ օրը 98 թվականի դեկտեմբերի 9-ին երեկոյան ժամը 11:30-ի սահմաններում հասնելով բնակության վայրին հարակից փողոց կայանեն մեքենան եւ սպասել են Վահրամ Խորխորունու տուն ժամանելու, որի ընթացքում Հրայր Նարիմանյանը գտնվել է մեքենայի ղեկին, իսկ Սասուն Արուշանյանը եւ Արմեն Առաքելյանը վերցնելով իրենց մոտ պահվող ինքնաշեն եղանակով պատրաստված Մակարով տեսակի ատրճանակը գնացել են Վահրամ Խորխորունու բնակության շքամուտք։ Դարանակալելով շքամուտքում երեկոյան աշխատանքից վերադառնալով Վահրամ Խորխորունուն շքամուտք գործելու պահին կատարել են կրակոց։ Սպանությունից հետո երեքն էլ ուղևորվել են հրապարակ եւ սպանության հետքերը վերացնելու նպատակով նախապես Սասուն Արուշանյանի հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն Հրայր Նարիմանյանը կեղծ պատրվակով Արմեն Առաքելյանի հետ մեկնել է Մուսալեր, որտեղ էլ ըստ մեղադրանքի իր մոտ պահվող ինքնաձիգով սպանել ընկերոջը։ Վերջիններից հետքերը նույնպես թաքցնելու նպատակով Հրայր Նարիմանյանը Արմեն Առաքելյանի դիակը տեղափոխում է իր մեքենայի բեռնախցիկ եւ ուղևորվում է արդեն Վաղաշապատ Բաղրամյան մայրուղուն հարակից դաշնամիջյան հատվածում թողնելով դիակը։ Միևնույն ժամանակ դիակը թողնելու ընթացքում վերջինիս գրպաններից հայտնաբերում է եւ վերցնում է Վահրամ Խորխորունու սպանության գործիք հանդիսացած Մակարով տեսակի ինքնաձիգը եւ խլացուցիչը։ Արդեն Երևանում Նարիմանյանը զենքը փոխանցել է Սասուն Արուշանյանին։ Առաքելյանի սպանության գործը միացվել է այս գործին, որի համար Նարիմանյանը 15 տարվա ազատազրկման է դատապարտվել, բայց վարկածը ըստ իրավապահների պարտք պահանջն է եղել։ Թե ինչպես քննիչը կապ չի տեսել այս երկու գործերի մեջ, պարզ չէ։ Իսկ Խորխորունու սպանության գործիք զենքը հայտնաբերվել է դեպքից 1 տարի անց, որի վրա բացակայել են գործարանային համարը, ինչպես նաև բացակայել է զենքի կրակելու համար հիմք հանդիսացող ասեղը։ Նշված զենքով նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, սակայն նկատի ունենալով, որ բացակայել են զենքի ամբողջականությունը ապահովող բաղկացուցիչ մասեր եւ որոնց գործողության արդյունքում հնարավոր կլիներ նույնականացնել, արդյոք դեպքի վայրից հայտնաբերված պարկուշները հանդիսացել են նշված զենքից կրակված պարկուշներ, ուստի այդ մասով նույնականացում չի իրականացվել։ Արդյոք քննության առարկա հանդիսացել է այն, թե ինչպես է Արուշանյանին ամրացված զենքի վրայից ջնջվել համարը։ Նշված հանգամանքը քննության առարկա դարձել է Սասուն Արուշանյանի եւ նրա ենթակայության տակ գործող զինծառայողները պնդել են, որ նման հանձնարարությունը տվեց Սասուն Արուշանյանը։
Երևանից վերադառնալուց հետո նրանց է տրամադրել Մակարով տեսակի ատրճանակ եւ պահանջել է, որ դրանում արկա համարը ջնջվի, ինչը նրա ենթակայության տակ գործող զինծառայողների կողմից իրականացվել է։ Ըստ դատախազի ցուցմունքներով նշանակված դատաձգաբանական գենետիկական փորձաքննությունների եզրակացությամբ հիմնավորվել է Սասուն Արոշանյանի, Նարիմանյանի եւ Արաքելյանի առնչությունը սպանությանը։ Ընդ որում այս ցուցմունքներն ու եզրակացությունները եղել են նաեւ 27 տարի առաջ քննված գործում։ Թե Արոշանյանը, թե Նարիմանյանը մեղադրյալի կարգավիճակ ունեցել են նաեւ սպանությունից հետո, սակայն քննիչը համարել է, որ բավարար ապացույցներ չկան, ուստի նրանք ազատ են արձակվել, իսկ հետապնդումը դադարեցվել։ Վարամ Խորխորունու սպանության գործը 1998-ին քննել է այն ժամանակ գլխավոր դատախազին առընթեր հատկապես կարևոր գործերով ավագ քննիչ Հակոբ Բաբայանը, գործը հսկել գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը, ապա Բորիս Նազարյանը։ Ինչպես է ստացվել, որ քննիչի ու երկու գլխավոր դատախազի համար տարակուսելի չի եղել հատկապես այն, թե ինչու է Արուշանյանը ջնջել իրեն ամրացված իրեղեն ապացույց հանդիսացած զենքի համարը։ Ինչու փոխնախարարի հարազատներն անգամ տուժողի իրավահաջորդի կարգավիճակ չեն ունեցել։ Դատախազի խոսքով միջոցներ են ձեռնարկվում պարզելու 1999-ից 2000 թվականների ընթացքում պաշտոնատար անձանց գործողությունների իրավաչափությունը։ Սասուն Արոշանյանի գործառույթային պարտականությունների մեջ է մտել նաև Ղարաբաղի պաշտպանության բանակի հրամանատարական կազմի անվտանգության ապահովումը։ Այդ ժամանակ հրամանատարը Սամվել Բաբայանն է եղել, որը հարցաքննվել է ինչպես 1998-ին, այնպես էլ նոր վերսկսված գործի շրջանակում։ Գործը վերսկսվել է Խորխորունու որդու Վահան Խորխորունու բողոքի հիման վրա։ Նա հրաժարվեց պատասխանել մեր հարցերին, ասաց առանց մեկնաբանության։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան, լուրեր։